Արարիչ բովանդակ գոյության դատավոր երկնքի զորավոր էությունս թուն հագավոր ժամանակաց իրաց լուսո խավարի ծված կենսականաց համայնի ձայն հողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ չարյած պատավիչ ջանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի Բարև բարեկամներ, նորից եթերում է Մեսրոպյան Այբենի գաղտնիքները հաղորդաշարը, քանի որ հերթական հաղորդումը նախորդում է սեպտեմբեր 2-ին, կանխավ շնորհավորում եմ բոլորիս անկախության օրվա կապակցությամբ, որը սկիզբներ ընդհանրապես հայ ազգի ամբողջ հայության հողագնդի հայության պատմական շրջադարձի ավելորդություններից ազատագրվելու դեպի վերադարձի ինքնության դարձման օր էր և Արցախյան անկախությունը դա սոսկ Արցախի խնդիր չէ կամ մի հատված հայության անկախացման խնդիր չէ և ամեն դեպքում սկիզբ դրվեց պատմականորեն հայ ազգի անկման գործընթացի ավարտի և վերելքի սկիզբ դրվեց և սկիզբ դրվեց ազատագրման, մաքրման ավելորդություններից, կենսաբանական առումով սկզբից, ասենք ազերիների ազդեցության, իշխանության տակից դուրս գալու և հույս ունեմ, որ գործընթաց կշարունակվի և կազատագրվենք հոգևոր աղտեղություններից և կհարթենք առաստված վերադարձի ճանապարհը։ Նորից շնորհավորում եմ բոլորիս սեպտեմբեր 2-ի կապակցությամբ։ Նախորդ եթերին մենք ասացինք, որ խոսվի և կասվի այն նկատառումները և այն հիմնասյունները, սկզբունքները, որոնք միշտ բացակայել են հայ ազգի միաբանության մի առանցքի շուրջ հավաքվելու և որպես ընդհանրական անանցարժեք բանահավաքելու և այդ ձևավորելու այն արժեքները, որը հիմք կհանդիսանա հայ ազգի միասնության, միաբանության և վերադարձի ավետյաց երկիր, այսինքն նաև Աստծո հետ կորսված մեր երկխոսության իրավունքի վերադարձի, որը Բարձրալը խոստացել է մեզ։ Մեր խնդիրն է ընդառաջ գնալ, քանի որ ինքը տեսնում է մեզ, մենք իրեն դեռ եւս չենք տեսնում, ենթադրում ենք, կորորեն փնտրում ենք։ Ինչևէ, ուրեմն որպեսի ձևակերպենք այն արժեքները, արժեքային համակարգը, որոնց վրա հենվում է որեց ազգ, հատկապես հայ ազգը, նախ հարկավոր է ճշտել գոնե ընդհանուր գծերով ով է հայը և փորձենք ընդհանուր սահմանում տալ, որ որից հետո անցնենք այն հենասյուներին, որոնք են երեքն են ըստիս և դրանց մեկնաբանությունները մատուցենք և ինչ է կատարվում այդ հենասյուների պասի է թուլացման, կորսման դեպքում և ինչ ենք կործել իմ ինչն է հարկավորը վերականգնել։ Նախ ըստիս հայ ազգը հենվում և կայուն և կանգուն է երեք հենքերի պարագայում։ Առաջին դա լեզուն է և նախորդ եթերներում ասվել է, որ ըստիս ոչ թե հայ օծ, այլ հայ օս լեզու է ու պատական չէ, որ հիքսոսների խնդիր կա մեր ակունքներում նաև, ինչև է, սա պատմագիտական հարց է, հենասյուներից մեկը լեզուն է, մյուսը դավանանքը և մյուսը ավանդույթը, այսինքն լեզուն որպես արարման միջոց, որպես
կառուցման միջոց եւ որպես հաղորդակցման հոգիների երկխոսության միջոց եւ առարչային գործընթացների ճանաչման միջոց եւ ի վերջո բանականության միջոց եւ աղբյուր եւ միջոց Դավանանքը թե ար Աստված հարաբերվելու ինչ սկզբունքներ է նախասահմանել բարձրալը մենք տվյալ դավանանքի հազարավոր բազմազանության հազարավոր ժանրերի այդ թողբոհի մեջ խաոսի մեջ որն է մեր դավանանքի առանձնահատկությունները եւ ինչ կերպ է դա բնագիտորեն հաստատվում ոչ թե ցանկալիորեն այլ բնագիտորեն պարզապես Եվ աստվածաշնչյան հաստատումներ է դրա, բնագիտական եւ աստվածաշնչյան։ Եվ երրորդ հենքը, որի վրա կանգուն ենք, սյուներից, երրորդը դա ավանդույթը։ Այսինքն լեզուն կա, հաղորդակցման միջոցը կա, եւ այլ լեզուն ինքը իսկ իմաստությունների աղբյուր է եւ ճշմարությունների, աստվածադիր օրենքների եւ գաղափարների ճանաչման, որպեսզի չշեղվենք։ Դավանանքը առաստված, ասենք, հարաբերությունը ինչ է նախասահմանված կարգ կա։ Եվ ավանդույթը լեզվի մեջ պարփակված անթեղված եւ ի վերուս տրված, լեզվով տրված սկզբունքները աստվածային պահանջների, առարչային պահանջների, այսինքն դավանանքի պահանջների պահանջներից ելնելով Ինչ կերպ ենք այդ ամբողջը կենցաղ առօրյական, այսինքն ավանդույթի վերածել։ Եվ հայը իր ավանդապահության, պատմական ավանդապահության եւ ավանդապահության մեջ, որ պարագայում է պահպանել եւ կարչել եւ հենվել այն ավանդույթների առանցքին, Հենասյանը, որը հային հայ է պահել եւ ավանդույթների, որ ավանդույթների շեղման պարագայում է, որ հային տանում է դեպի վտանգ, դեպի կործանում, դեպի կորուսյալ աշխարհ։ Այս երեք հենասյուները ըստիս, որոնց որից է մեկի երերալու դեպքում, այսպես ասած աշխարհիկ լեզվով ասած, Պիզայի աշտարակի նման հայ ազգի այդ ուղայած կայուն վերնասյուն թեքվում է։ Լեզուն շեղվեց, թեքվում է դեպի այդ ուղությամբ, այսինքն ուղայած ընթացքից, առաստված ընթացքից շեղվում ենք, դավանանքի տարր փոխվեց, թուլացավ այդ հենասյունը, հենքը, թեքվում ենք այդ ուղությամբ, այսինքն կաղում ենք, ավանդույթները թուլացան, նորից, գիտենք լեզուն, գիտենք դավանանքը, դավանանքի պահանջները, բայց եթե դրանք վերջ են կացում ավանդույթի, այսինքն կենցաղի, մարդու առուրյայի, ռեալ այս պահի կյանքին չենք ծառայեցնում, էլի հայ ազգի միաբանության այդ երասյուն նորից թեքվում է, այսինքն նորից կատարյալ չէ։ Անկման, ընկման փլվելու, զվարթնոց մարտաճարի նման փլվելու, կորսվելու վտանգի տակ է պաստորան։ Նախ, Ուրեմն ուրվագծվեց, ասվեց, որ այն երասյունը, երահենքը, որի վրա հայ ազգը գոյատևում է, կամ որևից է ազգ։ Ուրեմն նախ ձևակերպենք և պատմականորեն հայ ազգը, որպես տեսակ, ինչ նախապատմություն ունի և պատմական ինչ առանցքի շուրջ է հաստատում, ընդանում և ինչ կերպ է հաստատվում, ով լինել է հայ ազգի, Աստծո գործունեության մեջ ընթացքում եւ հայ ազգի լինելության աստվածաշնչյան աղբյուրները պատմական, աշխարհագրական, լեզվային, այսինքն հայի ինքնության եւ առանձնահատկությունների հատկանշումները փորձենք շրջայց կատարելով անցյալի գիրկը պատմության հազարամյա ծալքերը և կամանց վերադառնանք, որպեսի համոզվենք, որ հաստատ հայը ինքնատիպ է, հայը ունի արժեքներ և ինքնությունը հաստատող և ինքնի հատկանիշեր, որ միայն ինքն է և իրենն է, այսինքն մերն է։
որպեսի հայ ազգը իմանա, դա անցյալի հայը, ապագայի հայը, Լոս Անջելեսի ապրող հայը, թե հայաստանյաց հայը, որ իմանա, որ ինքը ունի առանձնահատկություններ եւ ինքը պարտավոր է տեր կանգնել եւ այդ առանձնահատկությունները աստվածադիր են եւ առանձնահատկությունների կորուսման պարագայում ինքնության կորուսման վտանգի խնդիր կա։ Նախ աստվածաշնչյան հղումը Բազմից ստացվել է եւ ասվելու է որ փառք Աստծո Աստվածաշունչը պահել եւ պահպանել է եւ մեզ ու մարդկությանն է հասցրել Աստված հրեա ազգով, Աստված ընդիր ազգով, որը ցավոք սրտի ժամանակի վերջին ժամանակների պարագայում չարի կամոք ոչ ճիշտ է իր Աստված ընդիր վիճակը տնորինում եւ ցավոք սրտի լուրջ խնդիրներ ունի։ Այսինքն բոլորս ենք կորսյան ենթակա, եթե ընտրությունը առաստված, մենք փոխարինում ենք չարի ընտրության, չարի իշխանության։ Ինչ է Աստվածաշունչը, ծննդոց գլուխը, որը ամենաառաջին գլուխն է, 6-րդ ենթագլխում ասում է. Երբ որ Աստծո որդիները խառնվեցին մարդկանց կանանց հետ, այսինքն Աստվածաշունչը հստակ հղում է անում եւ հատկանշում է եւ որ հողագնդի վրա կան Աստծո որդիներ եւ կան մարդիկ։ Այսինքն մարդաբանական երկու տեսակ կա՝ Աստծո որդիներ եւ մարդիկ։ Երբ որ առարչագործության վարն ենք դիտարկում, դա հայկական լեռնաշխարհն է՝ Քուր, Արաքս, Տիգրիս եւ Եփրատ։ Եվ առ այսօր այդ հատվածում միշտ մշտական ապրել է հայ ազգը, այլ ազգ չի ապրել ազգություն։ Շումերական պատմագրության մեջ հիշատակվում է հայկական լեռնաշխարը որպես Աստծո որդիների եւ Աստվածային օրենքների երկիր։ Դա էլի ոչ մեր աղբյուրներով, այլ պատմական աղբյուրներով օտարի հիշատակմամբ, Հայկ Բելյան պատերազմի հիշատակմամբ, որը Բաբիլոն կար, աշխարհիկ իշխանավորություն կար եւ աշխարհիկ երկրագնդի կառավարիչ կար մարդու տեսքով, եւ պատերազմ եղավ Հայկի միջև հայկական լեռնաշխարհում ապրող հայ դյուցազնի առաջնորդի եւ հավաքականության խորհրդանիշի Հայկի, որը ոչ թե հանուն լավ ապրելու, այլ հանուն ճիշտ ապրելու նախընտրեց հրաժարվել Բելի, Բիլի ճիշտ ասված իշխան համագործակցությունից եւ պահպանելու համար աստվածադիր օրենքները։ Եվ երբ որ դիտարկում ենք Ադարի, Ադամի օտարումը դրախտավայրից, Եդեմից, ասում է Աստված Ադամին, առաջին մարդուն վտարեց դեպի արևելք եւ այնտեղ կրակ եւ սուր դրեց, որպեսի չվերադառնա, արգելք որպես։ Առ այսօր դրախտավայրը, Եդեմի այրը, վայրը, որը հայկական լեռնաշխարհն է, մարդու առաջագործության, Աստծո առաջագործության վայրը, Արևելքում ապրող միակ ազգը եւ ժողովուրդը եղել ենք մենք հայերս։ Դա արդեն հանրահայտ ճշմարտություն է։ Եվ երբ որ դիտարկում ենք ինչ է կատարվել, ովքեր են ապրում հիմա ավետյաց երկրում, պատմական Հայաստանում, Աստվածաշնչյան դրախտավայրում, այնտեղ ապրում են թուրքերը, քան ասվել է, որ հոգնակյացնող խորհուրդ ու խնդիր ունի հայոց լեզվի մեջ, շենք, գիրք, տղերք եւ այլ, քան օտարելու որպես հոգնակյացնող մասնիկ ստացվում է թուրք, թուր, թրեր։ Այսինքն Աստված մեզ վտարել է դրախտի ավետյաց երկրից, դրախտավայրից դեպի արևելք եւ այնտեղ թուր է դրել, թուր, թրեր, թուրք, թրեր։
Եվ չի թողում վերադառնանք։ Կամենում ենք հոգով, սրտով, գենետիկոն կամենում ենք վերադառնալ եւ թուրը արգելում է։ Այսինքն Աստված այնտեղ ռեալ առօրյա մտածությամբ սուր է դրել գործիք, որպեսզի չվերադառնանք այն։ Դա էլ ասենք պատմական հղումը, հիշատակումը, որ հայերս ենք, որ օտարվել ենք դեպի արևելք։ Պատմական հիշատակումների մեջ է մտնում նաև, մենք ցուցադրեցինք նախորդ եթերներում, Անգլիայի մարդկության պատմության թանգարանում ցուցադրված մարդկության ծառը ներկայացրինք, որտեղ հիմքում գրված է Արմինե, Արարատ լեռ։ Դա արդեն ընդհանրապես գիտական հետազոտողների ուսումնասիրության արդյունք, որպես այդպիսին։ Մյուս աշխարհական և պատմական հիշատակումը նաև դրանք բազում են։ Ամենակարևորներից մեկը ըստ իս դա հետևյալն է։ Ավետարանը, եւ որ խոսում է Քրիստոս Հիսուսի երկրորդ գալեսյան մասին, ասում է, եւ նա կգա արևելքից իր ամբողջ փառքով հազարավոր հրեշտակների ուղեկցությամբ։ Դպրոցում մենք սովորում ենք աշխարհագրություն, եւ մեզ ուսուցանում են, որ աշխարհագրություն ուսուցանելու ժամանակ նշում են մերձավոր արևելք, հեռավոր արևելք, բայց բուն արևելքը ո՞րն է, չեն ասում մեզ։ Իհարկե մենք չենք էլ հարցրել, որպեսզի մտահոգենք ուսուցիչներին։ Եվ աշխարհի ընդհանրապես աշխարհագրագիտության և հաղորդակցման որպես գիտություն աշխարհով մեկ անընդհատ օգտագործում է բոլորի կողմից մերձավոր արևելք, հեռավոր արևելք հասկացություն։ Նաև այդ դեպքում որտեղ է բուն արևելքը։ Բուն արևելքը դա հայկական լեռնաշխարհն է, այսինքն որը գտնվում է մերձավոր հեռավոր արևելքների այդ հատվածում, արանք։ Ինքնին նաև տրամաբանական է, որ հողագունդ, երկագունդը կլոր գունդ լինելով, որը իսկ գունդը սկիզբ ու վերջ չունի, իսկ ավետարանում հստակ ասում է սկիզբ, տեղ, վայր, արևելք։ Այսինքն նորից աստվածաշնչյան հղումը մարդու բնագիտական ճանաչմամբ արդեն իսկ աշխարհագրական տարբերակումները գիտական ճանաչման առումով համադրելով ստացվում է, որ մերձավոր արևելք, հեռավոր արևելք և բուն արևելք դա հայկական լեռնաշխարհն է, նորից ավետյաց երկիրը։ Եվ ես մեջբերում կատարեմ նոր կտակարանային անչափ հետաքրքիր մի որելի, նորից հատկանշում եմ, որ հեղինակները հարյաններ են, հատկապես հիմնականում հարյաններ են։ Ուրեմն գործ կարագրելոցում ԺԵ 15-րդ գլուխը կարդում ենք Երուսաղեմ առաքելական ժողովը և 13-րդ համարի տողից ընթերցում է, երբ նրանք լռեցին, Հակոբոս պատասխանեց ու ասաց. «Եղբայրներ, լսեցեք ինձ. Շմավոնը պատմեց, թե ինչպես Աստված առաջուց հոգացություն ցույց տվեց հեթանոսներից իր անունով մի ժողովուրդ ստանալու համար»։ Հեթանոսներից իր անունով, իր անունով, անչափ հետաքրքիր է, ինչու իր անունով։ Ուրեմն նորից շումերական պատմագրության մեջ, նաև մեր պատմագրության մեջ, շումերների մոտ ասվում է, հայկական լեռնաշխարհում ապրում է հայ ազգը, որը պաշտում է մեկ աստծո, այսինքն մոնոթեիզ, միաստվածապաշտություն ենք ունեցել, օտարի աղբյուրն եմ ասում, դա այսինքն որոնք շահակրկրված չէին սեպականաշնորհելու, և այն ժամանակվա հիշատակված հայերի մեկ աստծո անունը եղել է հայ, հայր աստված։ Այսինքն պատահական չէ, որ միայն մենք ենք հողագնդի վրա ինքներս մեզ հայր, հայ անվանում։
Եվ հայտնության մեջ էլի հիշատակումներ կա, ինչ կերպ է Աստված ազգերից մեկին իր համար ընտրում, իր անունով, եւ որոնք ասում է երկեր կերկեն, որոնք չեն լսել եւ չեն կարող լսել այլոք։ Էլի խոսում է հայոց լեզվի բարդության, բազմազանության հնարավորությունների առումով, որը այլ լեզուների, այլ ազգերի կողմից ընկալելի չէ։ Եվ շարունակեմ ընթերցում ավետարանից հետանոսներից իր աննով մի ժողովուրդ ստանալու համար։ Եվ այդ բանում մարգարեների խոսքը խոսքերը համընկնում են իրար, ինչպես որ գրված է. Սրանից հետո կվերադառնամ եւ կշինեմ Դավթի փուլ եկած հարկը եւ նրա ավերակները վերստին կշինեմ ու կվերականգնեմ այն, որպեսզի տիրոջ չփնտրեն մնացած մարդիկ եւ ինչպես եւ բոլոր հեթանոսները, որոնց վրա կոչված է իմ անունը, ասում է Տերը։ Այսինքն հստակ գրվում է, որ հետանոսներից ընտրելու է իր անունով իր համար մի ժողովուրդ։ Եվ որ դիտարկում ենք հայերի զվարքը, պատմական ընթացքը, եւ այսօրվա հայերիս, մենք խոր հետանոս էինք եւ ենք, այսինքն դրախտից օտարվելուց հետո, երբ որ սկսեցին ազգերը չհասկանալ եւ բազմալեզվություն ներմուծվեց բաբելոնյան խառնագությունից, որը խառնագություն է կոչում հետո, բնականաբար հայերս էլ ենթարկվեցինք, որովհետև աննախ եւ առաջ ինքները սկսեցինք հատվածների բաժանվել եւ բազմաբարբարությունը պատահական չէ։ Եվ մեր կենցաղով, մեր վարքով մենք հեթանոս ենք եւ շարունակում ենք լինել հեթանոս, ի դեպ, ցավոք սրտի։ Եվ Աստված ուժի զորով, որովհետև շատ դեպքերում մենք համընդհատ չենք ընդանում, ստիպված պարտադրանքով տանում է դեպի այնտեղ, ինչի համար մեզ սահմանել է, այսինքն Աստվածընտիր ժողովուրդ, որպես այդպիսին։ Վերականգնելու մեր մաքուր Աստվածային լեզուն, որը համամարդկային խնդիր է, որովհետև Աստվածային լեզուն մեծամասամբ պահպանված է, պահված է հայոց լեզվի մեջ եւ մասնակի բոլոր մնացյալ ազգերի լեզուների մեջ։ Էլի հղում անեմ, կարծեմ, եթե նից մեկում ասել եմ, անհատ հետազոտող գերմանահայ Ղարամանյանի մասին, որը հասկանաս Ղարամանյանի, որը ուսումնասիրելով գերմաներեն ամբողջ բառները դուրս էր բերել 1500 տարի առաջվա բուն գերմաներեն բառարմատները, որոնցից 1500 հիմնական բառարմատ դա մաքուր հայերեն էին, եւ շատ բառարմատներ, որոնք միանգամից իրենց նշանակության բուն գերմաներենում միանգամից հասկանում ես հայերեն դրա իմաստը, որ բառի մեջ դրված, եւ այդ բառերը չկան բուն հայերենում ներկայիս, հասկանում ենք, որ գործ ունենք բավականին լուրջ խնդրի հետ, համամարդկային խնդրի հետ, որովհետև Եվրոխորհուրդ, ասենք, օրինակի համար, իր բոլոր որոշումները գործունեության աշխատանքային ծավալելու ընթացքում թարգմանում է 120 լեզվով, պարտադրված, ստիպված, եւ իր բյուջեի 60%-ը միայն թարգմանությունների վրա է ծախսում, այսինքն բավականին թանկ հաճույք է թարգմանական խնդիրները, որպեսզի որոշումները մարդուն, անձին, ազգին հասցրի, այսինքն հավաքական լեզվի, ընդհանրական լեզվի խնդիր բոլոր ժամանակներում մարդկությունը ունեցել է, եւ նորից կրկնենք, որ էսպերանտո լեզվից առաջ խնդիր կար ընդհանրապես ընդհանրական լեզու ունենալ, եւ դեմ եղավ Ռուսաստանը բոլշևիկյանների ժամանակվա, եւ հայկական լեզուն չդարձավ համամարտկային համաշխարհային լեզու, ի դեպ։ Բայց գիտնականները անարատ, անաղարտ, ասենքան անշահախնդիր ուսումնասիրմամբ հանգել են նրան, որ միակ լեզուն, որի հնարավորությունները անզուգական են եւ անփոխարինելի, դա հայերենն է։ Ցավոք սրտի, երևի Աստծո կամուք, ասենք, ժամանակը չէր լրացել, այսինքն
Պատմական աստվածաշնչյան աշխարհագրական այս բոլոր հիմքերը մեզ ասում են, որ հայ ազգի վրա է դրված և հայով է վերապահված վերականգնելու ընդհանրական համարտկային լեզուն, որը աստվածաշնչյան հայերի հայտնության նոր կտակարանային հայտնության, Հովհաննեսի հայտնության ոսկե հազարամյակի վերադարձի պարտադիր պայմաններից մեկն է ընդհանրական լեզուն։ Եվ հատկապես այն լեզվի վերականգնումը, վերագտնումը, որը Աստծոնն է, այսինքն որով խոսելու, որի մեջ լինելու և որով հաղորդակցվելու պարագայում, մենք հնարավորություն ենք ունենում վերականգնել աստվածադիր ճշմարությունները և բնականաբար երկխոսել Աստծո հետ և Աստված մեզ հետ, ուղիղ երկխոսության վերադարձի և բնականաբար հոգետեսության վերադարձի միակ ճանապարհն է սա։ Եվ նորից հիշեցնեմ, որ 90 թվականի ճապոնացի հետազոտողի գիտնականի, որ ուսումնասիրել էր նաև մեր Մատենադարանը, Երևանի այն հոդվածը Գարունում տպագրված 6-րդ համարում կամ 9-րդ, չեմ հիշում, որ 3-րդ համաշխարհային պատերազմը կամ Հայաստանից է լինելու, կամ հայերի պատճառով մեր վրա, մտավորականության վրա մեծ բեռ ու պատասխանատվություն է դնում, ի դեպ այս ամբողջը, որ գիտակցենք, հասկանանք, որ մեծագույն խնդիր կա և եթե մեզնի մեր Հայաստանից կամ հայերից պատճառով է լինելու, ուրեմն լինելի կարյան պատասխանատվությունը մեր վրա։ Եվ նաև ամբողջ մարդկության խնդիրը կա, որ այդ անչափ կարևոր փնտրտուքին օգնեն և սատանայի ճրաղածին ջուր չլցնեն և չվնասեն այս փոքրիկ, բայց շատ կարևոր որոշիչ ազգի, հայ ազգի լինելիությանը, որովհետև չարի խնդիրն է վերացնել մեզ, որպեսզի չվերադառնանք, չգտնենք դեպի լույսը ճանապարհը, առաստված ճանապարհը։ Այսինքն, պատմական էքսկուրսով, շուրջ այցով, մենք բազում հաստատումներով հավաստեցինք, որ հայը ունի լուրջ բեր, պատասխանատության բեր պատմական գործընթացների մեջ և անցյալի և ներկայի և հետոյի համար։ Եվ այն երեք հենասյուներ, որոնց մասին խոսվեց, լեզու տավանանք ավանդույթ, առանձնակի առանձինք խոսենք այդ սյուների մասին և պատմական էքսկուրսի մեջ, այդ շրջայցի մեջ, նորի ևս հաստատենք լեզվական այն հաստատումը, որ մենք էլի մեջ բերում կատարեմ նախորդ եթերներից, որ միակ ազգն է և միակ լեզուն է հայերենը, որով մարդ մարդում դիտում և դիմում է որպես հոգի։ Ասում է, երեք հոգով հաց էինք ուտում, հոգին հացեր ուտում, այսինքն, 4 հոգի 5 հոգու ծեծում էին, հոգիների կռիվ, այսինքն, կամ հոգե հաց ենք տալիս մենք, և արցախյան են հրաշք բարերից մեկը, որ մարդուն ոչ թե գերեզմանոց ենք տանում, այլ հանգստարան, հանգստի վայր, և ասում ենք հոգին տվեց, այսինքն ոչ մարմինը, ոչ ունեցված, կայլ հոգին տվեց Աստծոն։ Եվ այսինքն հայի համար մարդը դա հոգի է, այլ ազգերումը, որից է ազգ չկա, որ հոգին դիտի որպես մարդուն դիտի որպես հոգի։ Այսինքն հայերս եղել ենք հոգետես, և որ Աստված մեր հոգետեսյան հատկանիշը փակել է և վտարել է դեպի արևելք, աշխարագրորեն վտարել է դեպի արևելք, նաև էությունների մեջ լինելու տիրույթում է փակել, մեր հոգետեսյան հատկանիշն է փակել, բայց լեզվի մեջ շարունակել է մնալ, լեզվի մեջ թողել է, որպեսի հիշենք, հասկանանք, որովհետև Աստված խոստացել էր, որ վերադարձնելու է մեզ դեպի դրախ, դեպի
Poți chiar depi ascun ascuet ierkosiu hanarutan a vira dar cine lu bana canabar lezvi meci manatcele marta vorpes hoki. Sa ieves hazuraguin hastatum nerit mecne vor menkeng մեր վրա է դրված այդ պատասխանության բերը։ Եվ պատահական չէ, որ Աբգար թագավորի ժամանակ առաջինը չտեսա, բայց հավատաց, որ Աստված է իջել և Աստծո որդին է։ Եվ ներմուծվեց քրիստոնեությունը, այսինքն նոր Աստվածային խոսքը, ապրելու կերպը, մեր կյանքում և հետագա ապրելիք ժամանակների համար։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսով խավարի ծովաց կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած պատաղիչ ճանադիր ռաբբի, Սուրբ վկայություն, Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, Հագավոր ժամանակաց իրաց, լուսով խավարի ծովաց կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած պատաղիչ ճանադիր ռաբբի, Սուրբ վկայություն, Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Ես մի անգամ շուրջ այց կատարենք ժամանակների խորքը և գնանք 6000 տարի առաջ, փորձել ենք սխեմատիկ գծապատկերով ներկայացնել տեսերքը, որի այդ հետագծով պտտվում է մեր արեգակը իր ին մոլորակներով, ուրեմն Աստվածաշնչյան հղումով Ադամ առարվել է ծուլ համաստեղությանը սկզբին, 1652 թվականին ջրհեղեղն է, այսինքը Ադամի ցիկլի ավարտը, այսինքը ծուլ աստղային համակարգի ավարտը, որից հետո մտան խոյ համաստեղություն և նոյ և մյուսը ձուկ, մյուսը ջրհոս, հիմա։ Ամեն կենթանակերպի տիրույթ մտնելուց Աստված տալիս է տվյալ կենթանակերպի հետ հարաբերվելու օրենքները արժեքային համակարգը և ասում է այդ 2000 տարին ապրի այս օրենքներով։ Եվ որ կենթանակերպի վերջում այդ օրենքները մարդը այնքան է խախտում, որ Աստված որոշում և տեսնում է և հարկավոր է, որ վերացնել է տեսակը, որովհետև իրեն պետք չեն, անպետք են, և այս ծուլի և խոյ համաստեղության միջակայքում տեղի ունեցավ համաշխարհային ջրհեղը, որը անվիճարույց է, որ եղել է բոլոր առումներով, պատմական, աստվածաշնչյան, բնագիտական ուսումնասիրություններով, և նոյով տրվեց խոյ համաստեղության հետ հարաբերվելու օրենքները, որը բնականաբար շեղվեց արդեն արարման սկզբից, քամի Սեմ, քամ Հաբետ այդ երեք զավակներից մեկով, քամով, որոնցից բխեցին Աֆրիկյան ազգերը և քամելոն բառը, ասենք էլի գալիս է տեղից, և խոյ համաստեղության և ձուկ համաստեղության սկզբին խոյ համաստեղության վերջում, հավաքվեց մարդկության ձերկբերումները, գիտական, իմաստասիրական, փիլիսոփայական, Արիստոտելիս, Պիթագորաս, Սոկրատես, այդ տեսանելի, որոնք էական, այնտեղ մելիքան բոլորին չեմ ուզում թվարկեմ, դա խոյ համաստեղության վերջում էր, ամփոփվեց, բանահավաքվեց մարդկության այդ 2500 տարիների ձերկբերումները, և ձուկ համաստեղությամբ տրվեց արդեն
իր ներկայությամբ Աստծո Հիսուս Քրիստոսով այդուհետ մինչ աշխարհի վերջ ապրելու օրենքները։ Եկավ, հիշեցրեց, ասեց, որ այսուհետ ապրելու եք այս օրենքները, որովհետև ես ձեզ ստեղծել եմ այս սկզբունքներով և բարի եղեք դուրս մեկ այդ սկզբունքներից։ Եվ տանում է դեպի վերադարձ, դեպի դրախտի այգի, ինչպես խոստացել էր։ Այսինքն, տեզերքի պատմության այդ 6000-ի ընթացքում էլի տեսնում ենք, որ մի քանի 100 տարվա ընթացքում մարդուն մարդակերությունից որակապես փոխում և տանում է դեպի դրախտը, դեպի արժեքների վերականգնում։ Եվ ասվել է նախորդ եթերներում, որ ամբողջ մարդկությանը տանում է ուժեղի օրենքից ավելի բարձրյալ կատարյալ օրենքի, դա համակեցության օրենքն է, դեպի համակեցության օրենքի, որտեղ ասում է և առյուծը խոտ կարածի և կատնակեր երեխան օձի բնի վրա կխաղա։ Այսինքն վերադարձնելու է Աստվածաստեղծ այդ նախասկիզբ սկզբունքներին և օրենքներին։ Եվ այս ամբողջ գործառույթների մեջ առանձնակի դեր է հատկացված հայ ազգին, մեր ազգին, և պատահական չէ, որ առաջինը մեր վրա դրվեց առաջի քրիստոնյա լինելու և առաջից գնալու առաջինը լինել, առաջնորդի կարգավիճակն ու խնդիրը։ Այս առումով Աստծո առաջը պատմականորեն և անելիք լինելիքի առումով մեր դերակատարումը և պատասխանատվություն, պարտավորություն անսահման բարձր է և եզակի, որպես Աստվածընտիր ազգ, հեթանոսներից բանահավաքվող ազգ, ազգընտիր ազգ, և բնականաբար արժեքների, արժեքային այն պատմական ձեռքբերած արժեքային կտոր-կտոր ժամանակա որ արժեքներից ազատագրվելու և հաստատուն մնայուն արժեքները ջոկելու, մաքրելու, զտելու խնդիր ունենք, ավելորդյունից ազատվելու, մի և նորից շնորհավորելու սեպտեմբերի 2-ի նվաճման առումով, դա ոչ թե հաղթանակ էր, դա սկիզբն է դեպի հաղթանակ գնալու։ Այսինքն մենք ոչ թե հաղթելու և պարտվելու խնդիր ունենք, մեր ճիշտ ապրելու, աստվածահաճո ապրելու խնդիր ունենք։ Եվ մեծագույն քայլը կատարվեց և ընթանում ենք այդ ուղղությամբ։ Եվ այս առումով նորից վերադառնանք այն երեք հենասյուներին, որոնց մասին խոսվեց հաղորդման սկզբից՝ լեզու, դավանանք, ավանդույթ։ Հիշեցնեմ, լեզվի մասին մի քանի առանցքային առանձնահատկություններ, որ բուն հայերենին է պատկանում մեզ ընդհանրական առանց դրա մասնավոր տրողումների, վերծանումների։ Ուրեմն, երբ որ առաջի լեզուն, երբ և ինչ կերպ է հնչել առաջի խոսքը հողագնդի վրա, ասվել է, էլի ավելոր չէ կրկնել, որ ասում է Աստվածաշունչը, և փառք Աստծո, որ մենք չենք պատմում է պահպանել Աստվածաշունչը, որպեսի մեզ չվերագրվի այս ամբողջը, որպես ինքնանպատակ, ասում է, Աստված ասեց և եղավ, առաջի օրը սա, երկրորդ օրը սա, վեցերորդ օրը ասեց և ստեղծվեց մարդը, Ադամը, և 7-րդ օրը հանգստացավ։ Ասեց և եղավ, և Ադամին ստեղծեց դրախտում, Եդեմում, այսինքն հայկական լեռնաշխարհում, աշխարհագրական վայր որպես, և ասում է, Ադամը ինչ կերպ անվանեց, այդպես էլ կոչվեցին, ոչ թե Աստված ասել է Ադամ, սա ծառ է, սա քար, սա ոսկի, այլ Ադամը ծառի մեջ ծառ է տեսել, ասել է ծառ, ոսկու մեջ ոսկի է տեսել, և մենք
նախորդ եթերներում ցույց տվեցինք, որ ոսկի բարի մեջ դրված է ոսկու ատոմական կարգաթիվը, այսինքն Մեսրոպյան Այբուբենը, որ Աստծոս տրված գաղափարագրերի համակարգ է, ոչ թե տառերի, եւ Այբենի մեջ գաղափարագրերը իրենց տեղը չեն փոխել, ան առաջինն էր, դն 4-ը, օն 24-ը, փարքը 35-ը եւ այլն, այլ, երբ որ գումարում ենք տառերի կարգաթվերը, ստանում ենք 79-ը. Այսինքն 24, 29, 15, 11, ստանում ենք 79-ը, պարբերական աղյուսակում Մենդելեևի 79-երորդ էլեմենտը տարրա դա աուրում, ոսկին է, արջիչ գումարում ենք, ստանում ենք 82, տա կարգաթվերը գաղափարագրերի, 82-երորդ տարրը էլեմենտը տա պլյումբում, 82, տա արջիչն է. Արց ատ, Արգենտինում 47-րդ էլեմենտն է տարը, եւ այլ, եւ այլ. Այսինքն, Ադամը ոսկու մեջ տեսավ ոսկու ատոմական կառուցվածքը, տեսավ ընդեղ պտտվող էլեկտրոններ, պրոտոնների քանակը, տեսավ ոսկու ստացման այդ ատոմի ամբողջ համակարգը. Այսինքն, ի վերջո Ադամը վերականգնեց այն բառը, ոսկին տեսնելով, ոսկու ատոմը, որով Աստված բառով խոսքով ստեղծել է աննյութից նյութը, ոսկին։ Եվ այս կերպ, այսինքն ադամական լեզուն դա Աստծո տեզերաստեղծման լեզուն է, որտեղ բառը սոսկ հաղորդակցման միջոց չէ, որտեղ խոսքի մեջ կա առաջագործության հատկանիշ, որտեղ խոսքով կարող ես կառուցել։ Մենք հիմա խոսում ենք ենթահայերենով, մենք իմացանք, հասկացանք, որ բուն հայերենը, այսինքն մեր լեզվի մեջ անթեղված մի լեզու կա, որը աստվածային է, որ ադամական է, որի մաքրման խնդիր ունենք, եւ որի ախտոտման համար մեջ ջանք է գործադրել Սատանան, իհարկե, չարը, որպեսի բ արին խեղդվի, խաթարվի։ Իդեպ լեզուն ավանդույթ եւ դավանանք մեկի մեջ մյուսները կան, շատ հետաքրքիր համակարգ է կառուցվածք։ Մենք դիտարկեցինք եւ տեսանք, որ պատմականորեն Իվերուս տրված, Աստծոս տրված գաղափարագրերի Այբուբենը, Աստծո խտագիր խոսքը ուղարկված մեզ, մենք խեղեցինք 9-րդ տարում փոքրատառեր ներմուծմամբ, 12-րդ տարում եւ դրանից հետո Եհովան մտցնելով, եւ ելի հիշատակում կատարեն, որ անարատ եւ խոր թվային լեզվամտածություն կա մեր լեզվի եւ Այբենի մեջ, եւ այդ թվային լեզվամտածությամբ վերադիտարկման ժամանակ ստացվում էր, որ ավելացված տարերի կարգաթվերի գումարը դա 114 էր կազմում, որը Մուհամմեդի Ղուրանի կարգաթվերի գումարն էր, այսինքն հենասյուներից մեկի լեզվի հենքի եւ այդ հենասյան ախտոտության մասին ենք խոսում, այսինքն փոքրատար մեծատարի մուտքի պարագայում մենք գաղափարագիրը խեղեցինք, այսինքն ահնչուն է, որ միակերպ է լսում, ոչ միայն մեր կողմից, այլ հնչյունները ազգություն չունեն, բոլորը ան որպես այն լսում, բն որպես բն լսում, եւ ցույց տվեցինք բնագիտական ուսումնասիրությունների առումով, որ եւ դուք տեսաք ձայնը որպես հաստատուն տատանում, հնչյունը որպես հաստատուն տանատանում իր հաստատուն հատկանիշերով, եւ ավելացված ֆ հնչյունը, որը որպես տարերային, որպես խաոսային համակարգ, եւ բնականաբար հաստատուն բնագիտական ուսումնասիրությամբ հաստատված այդ տատանումները չէր կարող աչքի կարևոր, ամենակարևոր զգայարանի կողմից ընկալելի երկու պատկեր չէր կարող ունենալ ինքը, որովհետև ձայնը միակերպ, միատար եւ միաձև է։ Մենք գաղափարագիրը, որը մեկ խորուրդու խնդիր ունի, մենք երկիմաստ դարձրեցինք,
Այսինքն հայոց լեզվի առանձնահատկություններից կարևորագույններից մեկը։ Մեկ հնչյուն, մեկ տառ օրենքը, օրենքը ասում եմ, խախտեցինք։ Սա մեկ խեղում։ Եվ 114-ը ասվեց, որ մեր ոչ վաղ անցյալ երրորդ հանրապետության սահմանադրության օրենքների հիմնական գլխավոր օրենքի հոդվածների քանակը 114-ն էին դրանք, անցումային դրույթներ կան ընդեղ դրանք հանած 4 հատ, 114-ը մեր երրագույնի կարգաթվերի գումարատարերի, երրագույն կարգաթվեր 114, 114-րդ օրը խաչեցին մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Երբ որ օրը երկարում է։ Եվ 114-ի բազում-բազում հաստատումներ կա, էլի լրացվող, որ էլի հիմա երևի թե հարմար չէ։ Այսինքն, ի վերջո մենք խեղեցինք այն լեզվային համակարգը, գաղափարագրերի համակարգ, որը ընծայվել էր Աստծո կողմից մենք։ Այսինքն մեր հենասյունը, մեր հենասյան տակը ջուր լցրեցինք եւ նա սկսեց երևալ։ Կեղտոտեցինք, աղտեղեցինք փաստորեն։ Եվ ճիշտ չէ գնահատեցինք, թե ինչ տրվեց, ինչ ընծաստացանք։ Եվ իդեպ այդ ՖԻ ավելացումից հետո մենք կորցրինք նաև պետականությունը պատմականորեն։ Եվ ասվեց նաև, որ Արցախյան ազատամարտի եւ հայ ազգի փրկության, ինքնության եւ դրանով իսկ մնացյալ ազգերի եւ փրկության եւ առաստված վերադարձի ճանապարհը դա Արցախյան պատերազմով էր ազատագրմամբ էր։ Այսինքն Արցախ աշխարհը որպես ՖԻ-ա զերծ գոտի։ Եվ հիմա մեծ ուշկնությամբ տարբեր միջոցներով չարի խնդիրն է Արցախյան հոգին լցնել այ ՖԻ-հանչման, որի պարագայում մարդը կորցնում է այն շատ կարևոր հատկանիշը, որը կոչվում է հաստատունություն, կողահաստություն, համառություն, այսինքն արժեքների իմացումների մեջ հաստատություն է։ Այսինքն լեզվի մեջ, լեզվի սյունը մենք ինքներս սկսեցինք խեղել կամովի, աղտեղեցինք նրան, չկարևորելով թե ինչ ընծա տրվեց մեզ։ Եվ մի քանի օրինակներով ցույց է տրվել, որ ինչ կերպ է Սատանան կարևորագույն բարերը չնչին խեղման, շեղման ենթարկել եւ ապրում ենք այդ կերպ եւ իմաստապողության ենք ենթարկել բարը իմաստը եւ արդյունքում խեղվել է ընկալումները, նաեւ քանի որ հոգին սնվում է աստվածային խոսքով եւ հոգին սկսել են կերակրել, սնել կեղծիքներով։ Երկ դիմությունը մտել է մեր կենցաղ լեզուն խեղելով։ Իդեպ եւ ասվեց, որ ըստ իս, ըստ իմ դիտարկումների, ոչ թե հայ օծ լեզու է, այլ հայ օս, օս որպես առանցք։ Իդեպ օսը ընդհանրապես հնդեվրոպական լեզվախմբի մեջ դիտարկվում է որպես առանցք։ Մեր բարբարներում էլի ասվել, որ օս կոր, կորի առանցք որպես, վիրաց հայության եւ էլի բարբարներ կան, որոնք հատվածային օգտագործում են ոս կրճի, օս կոր, կորի առանցք։ Օսմանյան թուրքի ասում ենք, Օսմանյան, ման որպես մարդ, հնդեվրոպական լեզուներից Օսման, մարդու կողմից գծված առանցք, ոչ թե օմանը, ոչ թե աստծո կողմից։ Լոս Անջելես, լուսո օս, կատարյալ առանցք անգելների, հրեշտակների։ Պատական չէ, որ հայության մեծ զանգված հավաքվում է Լոս Անջելեսում եւ ասում են կատակաբար Լոս Արմենիոս։ Իդեպ այնտեղ նոր գնացող հայերը չեն կարողանում անգլերեն սովորել, որովհետեւ տանը դրսում բոլորը հայերեն են խոսում։
ես կարգի վիճակ կարսի։ Եվ բարի մեջ դրված է։ Արևելյան, ասենք, լեզուների մեջ, որպեսի մարզիկը, մարզիչ մարզիկներին հրանք տա հանգստի, ասում է ոս, ոս, առանցք, հանգիստ, դատար, այս, ով զբաղվել է արևելյան մարտաձևերով, գիտի այդ հրամանի կարևորությունը և համատարարությունը։ Այսինքն, մենք ասում ենք էպոս, հա, էյության փորձության առանցք էլի։ Եվ ըստ իս հայ օս լեզու է, հայերի առանցքման լեզու, որովհետև առ այսօր արդեն որիոր տարին է ամբողջ հայությունը հավաքվում, աշխարհում է Հայաստանում հավաքվում և փորձում են հավաքական հայերենը հասկանան և որն է այն հայերենը, որով բոլորս պետք է հաղորդակցվենք։ Բոլորս գիտենք ենթագիտակցություն է, որ այս հայերենի մեջ ներս է գոյությունի մեկ ճշմարիտ հայերեն, որը բոլորինիս է, որն է խառնաշփոթ է, խառնակված, այլ այդ հայերենի վերականգնման, վերագտնման խնդիրը ունենք։ Եվ ասում եմ, որ դա ոչ միայն ընդհանրապես հայության խնդիր է, դա համայն մարդկության գերխնդիր է, որովհետև Ասկանաս Ղարախանյանի ուսումնասիրությունները, որը դուրս էր բերել, որ 1500 գերմաններեն բարարմատներ մաքուր հայերեն են, որոնք մակեդոնացու ժամանակ դեռևս անցել են Գերմանիա։ Ինչ ուսումնասիրությունների արդյունքում ինչ էր հանգվել, որ հնդ-եվրոպական լեզվախումբը մինչ Հիտլերի պատերազմը կոչում էր գերմանո-եվրոպական, որպեսի պատճեն գերմանացիներին այդ գերմանոն հանեցին դարձին հնդ-եվրոպական։ Բայց լեզվագիտական տեսանկյունից կա մեծ շատ կարևոր մի բան։ Բոլոր իտալերեն, գերմաներեն, անգլերեն, ֆրանսերեն այդ լեզուների բարարմատը նշած է իրենց արմատական բարարաներում և աղբյուրը նշած է գերմանական լեզուն, ծագումնաբանություն, որտեղից է վերցված։ Գերմաներեն լեզվի շուրջ 90% է բարարմատների, բարարմատը կա գրված է, աղբյուրը հայտնի չէ, աղբյուրը հայտնի չէ, այսինքն բավական է գիտական շրջանակներին, գերմանացիներին ներկայացնել և օգտագործելով ասենք մեր հրաշալի հետազոտողի աշխատությունները, որ գերմաներեն լեզվի բարարմատների մեծագույն մասը դա բուն հայերեն են, բնականաբար լեզվագիտական տեսանկյունից ստացվում է, որ հնդ-եվրոպական կոչված լեզուների աղբյուրը դա հայերենն է։ Եվ սա ոչ թե հայերիս այլ կարևորման առումով, այլ վերականգնելու առումով այն մայր լեզուն, որին երբևից է գնալու է մարդկությունը, որին, որնա խառնակությունից առաջ բաբելոնյան խոսում էին բոլորը, որով խոսում էին։ Եվ ըստ իս ստացվում է, որ համամարդկային խնդիր է առաջանում վերադարձ դեպի ընդառանկալ լեզու, որը ազգային պատկանելության համար չի արվում, այլ մարդուն դեպի կատարելություն, դեպի Աստծոն վերադարձի կարևորում ունի։ Դա և այս ամբողջ և պատմական մեր դերակատարման ընթացքում մեր կատարած ակամա խեղումները և դրա բնականաբար Աստուարաշ պատասխանության վիճակն ու որակ է։ Եվ հղումներից մեը առանձնակի կարևորումներից մեկը, որի մասին խոսվել է, էլի լեզուն որպես հենասյուն։ Բոլոր լեզուներով շարադասության մեջ մարդը մարդուն հաղորդակցման ժամանակ, բան ասելու ժամանակ, սկզբից փոխանցում է միջոցը, հետո նպատակը, ներկայիս հայերենում, սկզբից հատկանշում ենք նպատակը, արձանագրում ենք, հետո նոր խոսում ենք դրան նպատակին հասնելու միջոցների մասին։ Այսինքն Երուսաղեմի
Arachelakan Jogovi, Ain Hatvatsa, Vor, Astvats, Ir Anunov, Asinka Hai, Haier, Hetanos Neritz, Ir Hamar Azgentrelu, Ais Korcentatsi Hastatum Nektesnu. Idep, Inchu Ir Anunov, Menk, Eternit Mikum Asilenk, Vor, Terunakan Agotki, Haier, Mer, Menk Asuanun Nektalis. Voște Jehova, Ie, Chkide Minchin, Jinch, Al Haier, Mer, Vorovetev, Haier Astvatsa, Jezakie. Հետևաբար իր անունն եք տալիս մենք, Աստուանունը հայրը, ինչ կերպ շումերներն են հաստատում, որ մեր Աստուանունը հայրը, դեռ 6000 տարի առաջ. Նույն կերպ էլ հիմա տերունական աղոթք, որ մեր տիրոջով Իսուս Քրիստոսով տրեց մեզ, երբ որ ասվեց առ հայր Աստված, ինչ կերպ աղոթենք, ասեց տերունական աղոթքը, հայր մեր, որ երկինս ես. Մենք լուսաբանել ենք դա։ Այսինքն հետանոսներից մեզնից ընտրեց իր անունով մի ազգ, հայ։ Իդեպ մնացյալ բոլորը ասում են արմեն, արմյան, մեզ հողագնդի վրա, վրացիներ ասում են սոմեխի, բացառություն որպես, եւ միայն մենք ենք մեզ հայ ասում։ Եվ մեզ տրվեց իր անունը, Քրիստոս Իսուս ասում է, չէ, քո անունը տվեցի իրենց, որոնք քոնն էին ի սկզբանե, եւ առաքյալների մասին է ասում, եւ ազգնդիր ժողովրդի մասին, ի դեպ։ Լեզվի մասին, ինչ կերպ է բերում դեպի, եւ ինչու ենք Աստված ընտիր, ինչ կերպ է բերում դեպի դրախ, դեպի Եդեմ։ Մենք, ուրեմն, երբ որ կարգաթվերը գումարեցինք Եդեմը, 5, 4, 7, 20, ստացանք 36, այսինքն հատկանշեցինք, որ իմացական դրախտի վերադարձի խնդիր կա, ճանաչողական դրախտի վերադարձի, իսկ իմացական ճանաչողական դրախտը դա Եդեմն է, դա Մեսրոպյան Այբուբենն է մեր հրաշք, որը ունի 36 գաղափարագիր, եւ հատկանշեցինք նաեւ էպոսը մեր, որով ավարտվում է եւ որը կիսատ է, էպոս, եւ մեր էպոսի խնդիրը, որ էպոս ավարտվում էր մհերով, եւ մհը էրը կարգաթվերի գումարը կազմում էր 36 եւ 39, այստեղ ոնցորդ է չունենք մհերի, ոչինչ, մհ էր, եւ որ տրոհում էինք, ստացվում էր մհը, ստացվում էր 36, էր ստացվում էր 39, այսինքն վերադարձ դեպի նաև Սասունցի Դավիթ էպոսը ասում է, որ մհեր բառի մեջ դրված է 36-39 երկու թիվ, Մեսրոպյան Այբենի գաղափարագրերի քանակը եւ 39-ը ներկայիս Այբենի տարաքանակ, եւ լեզվի ինչ լեզվակարույց, ինչ փոփոխության է ենթարկել, եւ ինչ կերպ է տանում դեպի իրեն Աստված մեզ, հայ ազգին, եւ նորից ինչ պատմական եւ պատասխանատվության բեր կա մեր հողագնդի վրա կատարող արյան եւ մեր պատասխանատվության առումով. Շարադասորեն բոլոր լեզուներում, նաեւ հին լեզուներում, գրաբարում սկզբից մենք ասում էինք միջոցը, հետո նպատակը, աշխարհաբար դարձվեց լեզվագիտության մեջ շատ կարևոր սկզբունքային որոշիչ բան կատարվեց, այսինքն հայերս, ներկայիս հայերը, ինչով ենք տարբերում անցյալի հայերից, լեզվամտածությամբ սկզբից դիմացինին փոխանցում ենք նպատակը, հետո փոխանցում ենք միջոցը, այսինքն առաջնային կարևորում տալիս ենք նպատակին, հետո դրան գնալու միջոցներին, մնացյալ բոլոր լեզուներով սկզբից կարևորվում է միջոց, դիմացինին փոխանցում ես միջոցը, հետո նոր դրան գնալու նպատակը. Յայ դու դամոյ, ես տուն եմ գնում, իխ գեն նախ հաուս, ասենք, եվ այլ, այսինքն տունը վերջում են դնում, որպես նպատակի խնդիր,
Sa orinaki amar, inkneit ditarkum ner katarek. Et armov ov yerpeyetsi aranchvel e tarkmanakan khntri het, haskatsel e vor artarots tsaner e yev karevor e tarkmanutyun hayeren yev hakarak, vorovhetev sharadasutyan khntir ka, vorovhetev ayl lezvamatatsutyan paragayum Aranznaki tsanranum e tvyal azgi mtatsogh'e hetazutogh'e kam asenk arvesta get'e bat tsanranum e mijotsneri vra. Napatak'a misht mnum e yekrortayin. Hayeris hamar aranznaki karevor e napataki khntir. Yev patakan che vor avetaran astvatsashunch'e vor kochvum e tagui tarkmanutyan. Vor gherazantsum e banagrerin yev irok etpes e vorovhetev tarkmanutsyan hunarenits hebraerenits tarkmanvel e yev aranznaki karevorvel e napataki khntire voch te mijotsneri yev yerfor ditarkum enk eli entanapes azgeri katsutadzevi aranznatkutyunere bolor azgere idep shat hesht en aprum vorovhetev mijotsne aranznaki karevor hayi hamar napataki khntir artarots karevor e hazaravor tariner arach kortserelenk taratsk patmakan hishoutyun mana hishoutyan mnatsel e da aisinkan ait napataki khntir vorpes khntir yev esor manum e mer gamvats vorpes mer oria khntir yev ayl yev ayl asker nman bartutyunner chunen Ես պայն հարմար էստեղ ապրում են ստեղ ընդեղ ընդեղ եվ այլ եվ այլ։ Այսինքն դա նաև լեզվամտածությունն է վերածվում ապրելու կերպի։ Եվ պատահական չէ, որ շատ մարդ տարբեր ազգությունը, երբ որ գալիս են հայկական ապրելու միջավայր, ստեղ արտարոց մի այլ կերպ են ապրում զգում, եւ բնազդորեն հասկանում են, որ ստեղ այլ բան է կատարում, ինչ կերպ ասենք դա հայկվելի ժամանակներում մեր եւ շրջելով պատմության էջերը իմաստասիրության դարակները փորփրելով մենք եւ դիտարկումներ կատարելով համադրելով բազում գիտություններ պատմական աղերսներ իրավիճակներ ճշմարիտ հիմքեր եւ հենքեր լեզվական հենասյան եւ առանձնահատկություն, որ հայերիս տրվել է մի բան, որը միայն մերն է։ Այսինքն նախորդ եթերում մենք արձանագրեցինք հաղորդաշարի կողմից ձևավորված սկզբունքներից մեկը։ Այն, ինչ որ հայերինս է, կարող է լինել ուրիշինը, դա մերը չէ։ Դա նավթ, հող, ջուր, այն ինչ մերն է հայերենից է, կարող է լինել նաև ուրիշինը, դա է մերը, այսինքն մնայուն արժեքներից նա է մերը, որ ինչ կանել ուրիշը տանի, մերը շատանում է, դա այն հենասյուներից մեկն է, որի վրա կանգնած ենք, դա լեզուն է, որը աստվածային է, բարեկամներ, Հաջորդ եթերա ժամին մենք փորձենք լուսաբանել դավանանքի եւ ավանդույթների այն երրորդ հենասյունը, որոնց վրա հենվում ենք եւ որոնց շեղման պարագայում ինչ վտանգներ են սպասում եւ ինչքանով ենք շեղվել այդ երեք հենասյուներից մնացած երկուսի պարագայում եւ ինչից է հարկավոր ազատվել, մաքրվել եւ ինչն է հարկավոր վերականգնել, որոնք մոռացված են, որոնք աստվածատիր են։ Ստեսություն մինչ հանդիպում։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսագանաց համայնի ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ չարյած պատաղիչ ջանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի